Ավետարանը ասում է, ծորենի հատիկը, որը հողի մեջ ընկնելուց հետո, եթե չմեռնի, առանձին հատիկ կմնա, իսկ եթե մեռնի, բազմաթիվ հատիկներ կտա։ Սուրբ Պողոս Առաքյալն էլ տիրոջ այս խոսքը հետևյալ կերպ է մեկտաբանում, ասում է. Սերմանում ես մի պարզ հատիկ, բայց ծլում է մի շքեղասք։ Մենք այսօր Միքայելին եւ Նվերին որպես պարզ հատիկ սեմ դրեցին քողը, որպեսզի այնտեղից հարությամբ շքեղասք դուրս գա։ Թող Աստված իրենց հոգիները հրեշտակներին խառնի, իսկ մեզ բոլորի Սուրբ Հոգու մխիթարությունը շնորհի։ Հիշատակ արդարների օրհնությամբ ունենք։ Ամեն։